Շահագործվելու է, թե ոչ, դա մեր նախարարության հետ առնչվող հարց չէ։ Լրագրող թե պատգամավոր նախարար Գրիգորյանից նախ ամուսնալով հետաքրքրվեցին։ Էական նորություն չկա, կողմերը դեռ վիճում են։ Տարածքի քամի, ջուր, անձրևների մասին ելարդի թե պետության ներկայացրած տվյալներն են ճիշտ։ Կազմակերպությունը ասում է, ձեր հիդրոմետը տեղումները չափում է ինչ-որ տաշտի մեջ լցրած ջրով։ Որ անալիզները կասկած չհարուցեն, Հայաստանը մինչև տարեվերջ բնապահպանական, շարժական, գերմանական երկու լաբորատորիա կունենա, բայց ամուսարի համար կսպասի քրեական գործի եզրակացությանը։ Այս գործը քրեական, որովե ապագա չունի։ Նազելի Վարդանյանի առաջարկները ամուսարի ծրագրից հրաժարվելու վերաբերյալ նախարարն անիրական որակեց, ավելին բնապահպանին մեղադրեց ջերմուկում մարդկանց ապակող նորոշելու մեջ, թե եթե հանքը 1 տարի չի բացվել, շմագը կարելի է ճղել թափել։ Հայտարարեց, թույլ տվությունը ուժի կորցրած կճանաչվի միայն երբ քրեական գործի շրջանակներում կպարզվի եւ կստանա եզրակացություն կազմակերպությունը կես տվյալները ներկայացրել։ Քննիչ հանձնաժողովի նախագահը հետաքրքրվեց, ում վրա է պատասխանատվությունը, որ ըստ լուրերի հիմա արդեն ոչ թե Լիդիան, այլ կանադական բորսայից նրա բաժնետոմսերը գնաց ներդրողներն են ուզում դատի տալ մեր երկրին։ Տարիներով եղել է ընդհուպ ընդերքի պաշարների սխալ գնահատման խնդիր, այո, դա վարկաբեկում է պետությանը, խոստովանեց Էրիկ Գրիգորյանը բերելով թուխմանուկի օրինակը։ 2004-ին հանքում գնահատվել է ոսկու 8000, մի քանի տարի անց 35,500 տոննայի պաշար։ Պարտքեր թողած նանկացած այդ հանքը փակվողների շարքում է։ Եվ ենթակառուցվածքի նախարարությունը արգելել է դա, արդեն դադարեցրել է իրենց պայմանագրերը, մասնավորապես մարջան, թուխմանուկ, այգեծոր եւ այլն։ Ընդհանուր առմամբ այս պահին մենք բնապահպանական ընդերքի տեսչականից 72 հանք արդյունաբերողի վերաբերյալ տվյալներ ենք ստացել, որոնք գործունեություն չեն իրականացրել։ Բեկի հետ ճշտելուց հետո դրանք էլ կփակվեն, փակողներն այսուհետև պարտադիր ռեկուլտիվացիայի ենթարկվեն, որ չկրկնվի ողջի գետի դեղնելու պատմությունը։ Կավարտի, Տանձուտի թվով 10 չշահագործվող անտեր մնացած հանքի կոնսերվացումը հաշվել են 14 միլիարդ դրամի ծախս է։ Բիզնեսը տուգանվում է ու մարդկանց թունավորում, արձվանիկի Պոչամբարի հարցը բարձրացրեց Նաիրա Զոհրաբյանը։ Թունավոր աթխոդների առումով ամենարիսկային Պոչամբարն է, մոլիբդեն, պղինձ, ցինկ, մկնդեղ, ծծում, այդ թվում պալադիում։ Զանգեզուրի կոմբինատին արգելել են արձվանիկը մեծացնել, ագարակը պարտավորվել է ջրի փակ համակարգներ դնել։ Խոստացած չտնկած անտարի համար Թեղուտի նկատմամբ քրեական գործ են հարուցել, թվարկեց Գրիգորյանը։ Հերթը հասավ Աղթալայի Պոչամբարից արտահոսող թափոններին։ Բնակիչները տեղեկացնում են, որ դեռ շարունակվում է շահագործումը, պարբերաբար էլի լցվում են։ Թափոն կուտակելու համար բիզնեսը հաջորդ հունվարից Հայաստանում առաջին անգամ հարկ կվճարի։ Օգտագործած լրացուցիչ ամեն խորանարդ մետր ջրի հաշվով տուգանքը կդառնա 70 միլիոն դրամ, նախկին 50-100 հազարի փոխարեն։ Այնպես են անում, հին սկզբունքը վճարել եմ, կարող եմ բնությունը քամել, ախտոտել, բիզնեսին այլևս ձեռնտու չլինի։ Հերմինե Բաղդասարյան, Շողիկ Գալստյան, Հակոբ Թումանյան, լուրեր։